Դերասանուհի Սոֆիա Պողոսյանը live from հաղորդման հյուրներն է խոստովանել, որ չի սիրում հարցազրույցներ տալ, հիմնականում խուսափում է։ Չնայած այդ փաստին Սոֆիան անկեղծորեն խոսել է իր ամուսնալուծության, ապա Աշոտ Էլմաթևոսյանի հետ սիրավեպ սկսելու մասին։ Հարցին արդյոք Աշոտին հանդիպելուց հետո է հասկացել, որ ցանկանում է ամուսնալուծվել, դերասանուհին նշել է, որ դա այդքան էլ այդպես չէ։ Սոֆիայի խոսքով հստակ ժամանակագրություն չի հիշում, սակայն ամուսնալուծվելու որոշումը մեկ օրում չի կայացրել։ Ըստ նրա, իր կյանքում բավականին բարդ փուլ էր, սակայն նա հորդորում էր բոլորին լինել համարձակ և պատրաստ լինել փոփոխությունների։ Սոֆիայի խոսքով ինքը գտել էր այդ համարձակությունը իր մեջ։ Ըստ նրա, ամուսնալուծվելու որոշումը հեշտ չի դառնում, երբ ունենում ես որոշակի անցյալ, սակայն պետք է հստակ հասկանալ, որ եթե տվյալ մարդու հետ երջանիկ չես, ապա պետք է ինքդ այնպես անես, որ կարողանաս քեզ երջանիկ զգալ։ Երբ զգում ես, որ այդ փոփոխությունը գնալու կարիք կա, պետք է լինես համարձակ և չվախենաս, նշել է դերասանուհին։ Հաղորդավարի դիտարկմանը, որ հանրությունն այդ շրջանում բամբասում էր, որ նա դավաճանել է ամուսնուն, Սոֆիան ասել է, որ օրինաչափ է, երբ հանրային մարդում քննարկում և քննադատում են։ Ըստ նրա, միևնույն է, ինքն ապրում է իր կյանքով, չնայած այդ շրջանում բավականին խոցել է։ Սոֆիան նաև նշել է, որ մարդիկ ցանկալի է, որ ամուսնանան ավելի հասուն տարիքում, որպեսզի կայացած լինեն։ Ըստ Սոֆիայի, շատ դեպքերում ամուսինները հենց այդ պատճառով էլ ամուսնալուծվում են։ Դերասանուհու խոսքով Աշոտի դեպքում իրենք կարողանում են միմյանց ընդունել այնպիսին, ինչպիսին իրենք կան։ Դերասանուհին վստահեցնում է նաև, որ մայրանալուց հետո իրենց երջանկությունը կատարյալ է, չնայած դրան Սոֆիան նաև չի թաքցնում, որ մայրանալուց հետո մի քանի ամիս հետ ծննդաբերական դեպրեսիա է ունեցել։ Ըստ նրա, այդ հարցերը լուծում տարու հարցում օգնել է ամուսինը և հարազատները։ Դերասանուհու խոսքով բավականին բարդ է տրվել նաև առանց Աշոտի միացյալ նահանգներ մեկնելու և այնտեղ ծննդաբերելու որոշումը։ Սոֆիան վստահեցնում է, որ չնայած որդին ծնվել է այնտեղ, սակայն իրենք Հայաստանից արտագաղթելու ցանկություն չունեն։ Դժվար էր, սակայն եթե կար հնարավորություն, ինչու չգործել, նշել է վերջինս։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։